Մի վայրկյան։ Կարող ենք ժամն է։ Միացրեք։ Հարգելի գործընկերներ, բարև ձեզ։ Օրակարգում ունենք երկու հարց։ Օրակարգը ձեզ բաժանված է։ Ուստի սկսենք օրակարգի հաստատումից։ Ովքեր են կողմ այսօրվա օրակարգին, խնդրում եմ քվեարկել կողմ։ Դեմ չկա, ձեռնպահ չկա։ Սկսենք առաջին հարցից։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հիմնական զեկուցող, երկրորդ ընթերցում, հիմնական զեկուցող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան։ Պարոն նախարար, խնդրեմ։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ։ Ազգային ժողովի կողմից առաջին ընթերցմամբ ընդունված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի համաձայն նախատեսվում է շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24 ամսյա ժամկետը փոխարինել 18 ամսյա ծառայության ժամկետով, դրա գործողությունը տարածելով 2026 թվականի հունվարի 1-ից հետո պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող քաղաքացիների վրա։ Ծառայության ժամկետի կրճատումը չի տարածվելու 2026 թվականի հունվարի 1-ի դրությամբ պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվող զինծառայողների վրա։ Առաջին ընթերցման շրջանակներում օրենքի նախագծի վերաբերյալ Ազգային ժողովի պատգամավորների կողմից առաջարկություններ չեն ներկայացվել և կառավարության նախաձեռնությամբ փոփոխություններ չեն կատարվել։ Խնդրում եմ հավանություն տալ երկրորդ ընթերցման ներկայացված օրենքի նախագծին։ Շնորհակալ եմ։